پیمانه این چه سانم؟ منچلاتس آن کز می بان بیدی خنترم آسان بایت خنترم هم وچ هومور کانس وچ کتاک وچ می بان منک آسا ها آسا این چانم ایم همارف کزنگی سواکین اینچ؟ ها زنگی اصا بوره تراخوس پاتاکان از کتل او ات همار نل ورن ترل زنگی لسیران اصا دو توریران توغینگ تل تا اینچ من اینچ از خوسم اینچی همار ور بری تا اینچ ها ات هسکانالیه بایت اینچی همار ور گانوری تیرگار تیک هاسی کماسین؟ چه یه سوغاکی ازومه میران تسنم اولی چیشت ուզում եմ տեսնեմ ինքը հասկանա, որ ես... Չէ, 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 հենց առաջին դու շատ ճիշտ ասացիր, դու ուղղակի ուզում ես տեսնել իրեն։ Մոն, ի՞նչ է կատարվում։ Չեմ հավատում։ Կզանգես։ Մի րոպե, ման, մի րոպե, դու ոնց որ տաքություն ունես հենց հիմա, խնդրում եմ ինձ նայի մի հատ, ինձ նայի Մոն, լավ չես, Մոն միատ ուշքի արի, խնդրում եմ, խելքդ լրիվ թրցրել ես, վերադարձիր ինձ մոտ և ինձ միատ նորից ասա, ում զանգենք, Սևակին, չէ, դու հաստատ լավ չես, քիչ առաջ դու ուզում էիր լացեիր, հիմա դու ծիծաղում ես, կարող ա հենց հիմա բժշկին կանչեմ այստեղ Կատակ էի անում, լուրջ ոչ մեկին պետք չի զանգել, ես կատակ էի անում, խելքս լրիվ թրցրել եմ ճիշտ ես ասում, համել տեղ եմ պայմանավորվել, պիտի գնամ։ Ինչ տա, Մոն սպասի, չէ գնամ։ Հետո կասամ։ Մոն! Ասես ինձ ինչ ես անընդհատ պահում, ինչ-որ բանա է վեր։ Ոչ մի բան ավետ։ Բա ինչ։ Ինչը ինչ է աղել ավետ, անհանգիստ եմ մամայիդ համար այդքան բան։ Բոլորս էլ վատ ենք, սպասում ենք տեսնենք ինչ կլինի, ծաներ ավիճակը։ Հատկապես։ Ում համար ես տենց անհանգստանում, իմ թե Սևակի։ Մամայիդ, մամայիդ համար ավետ։ Գայք հյուրասենյակ նորմալ հյուրասիրեի։ Մեղ սիտիկին լողետ, ստեղ լավա, դու գնակո յոգան պարապի։ Մոն կա։ Հերու գնա։ Լավ ես։ Քեզ ինչ։
Ես լավ եմ, թե վատ եմ։ Բայց ոնց որ լավ չես։ Չէ, երևի դու լավ չես, կամ էլ ուզում ես վատ լինես շատ։ Մոնիկա, եթե ինչ-որ խնդիրներ ունես, ինձ ասա, գիտես, որ իմ ուքը մեջ կմնա։ Աստված չանի, հասնեմ այն օրվան, որ դու իմ խնդիրները լուծես։ Տեսնում ես, որ տրամադրություն չունեմ։ Գալիս ես, կանգնում ես դիմացս։ Տեղից ներվերից վրա ես ազդում։ Ինչ կա Սուրո Մոնիկայի հետ կապված։ Շատ մեծ ես բռնյաղը, հեռու մնա Մոնիկայից։ Որում տեսեջ, երեխին հաստատ է ծնդատան մացանվորդեր։ Լավ, վերխաբերողն էլ հաստատ ինգանա։ Կտեղ կասկած չկրի։ Բայց է ծնունդը գրանցված չի, չէ։ Չէ, հենց էդ պարզեցին կծիկը կանդվում։ Աղբեր, եթե երեխուն ցողում են ծննդատանը, ուղենում են, ուրեմն պտի մանկատուն հազնե, չէ։ Դե սովորաբար տեսա։ Ճիշտ ես ասում, ուղեն ժամանակ համ ծնունդը կարցանագրեն մանկատան մատյաններում, համ էլ երեխուն կգերանցեն։ Դե խնդիրն էլ է դա, որ ոչ ծննդատան են գրանցե, ոչ էլ մանկատան ինչ-որ բան կա, ուրեմն երեխին մանկատուն չի հասել։ Դե բայց ի՞նչ ա եղել։ Դե ի՞նչ կարար ուներ։ Լեիշ է թվերը, 93 թիվ, մու, ծուր, կռիվ, շունը տիրոջ չէր ճանաչում։ Կարող ա վերցրեն ծախել են այդ երեխում, կամ տվել են ինչ-որ մեկին։ Արա, սիրտս ցավաց արդեն, մեկ մտածում եմ, լավ երեխ ես մանկատուն չի ընկել, հիմա էլ մտածում եմ, ավելի լավ մանկատուն ընկածելներ։ Ինչ իմանամ, այդ երեխեն ում ձեռանգել, ոնց ա մեծանում։ Լավ, արի ամենավատը չմտածենք, աղջիկ, մի անգամից մի տրամադրվի։ Հեշտ ես ասում, գիտես Արտաշ, բայց ի՞նչ մտածեմ էլ։ Գիտես ինչ ա պետք անել։ Պետք ա դրան սխմել այդ ժամանակվա բժիշկներին, ովքեր որ աշխատել են հիվանդանոցում, դրանց պետի սխմել ու սաղ ինֆորմացիան քամել դրանցից։ Մի հատ հանգիստ, Մոնիկա, հանգիստ, վերջը, դու լավ ես, որովհետև դու միշտ լավ ես, ու քեզ ոչ մի բան բացի քեզնից չի հետաքրքրում, վերջ, ես կան բան, մի հատ նա ինչ սիրուն աղջիկ ես, հիշի ով ես, հիշի քանի հոգի ահերթի մեջ սպասում, որ գոնե մի անգամ բարևես։ Ես ինչ էր իմ հետ կատարվում։ Սերգո ջան, ես քեզ էի սպասում։ Ինչ եղավ, այդ գարաժների համար խոսացիր, երբ են գնում։ Կգնանք անպայման կգնանք, Մարտինա բար, հիմա ես նրա համար չեմ ստեղ։ Ինչ ա եղել, ինչի ես սենց։ Մամային են տարել հիվանդանոց։ Ոնց, ինչի համար։ Կատված ա, երկրորդ անգամ կատված խփեց,
ծանր է վիճակը։ Դա ինչ են ասում, ինչ են անելու։ Վիրահատելու են։ Վիրահատությունը այդ վիրահատության համար փող են ուզում։ Ինչը փողը չտան, վիրահատությունը չեն անի։ Ինչքան է պետք այդ վիրահատության համար։ 2.4 2,400,000 Ուզում եմ ավտո սախը։ Այս քո ավտոին Սևո ջան, այդքան փող չեն տալ, շատ-շատ $3,000 ոչ ավել։ Այս դա ինչ ուզում ա թող տան, մենակ թե այսօր պիտի ծախ այդ մեքենան։ Ինչքանով կարում ես ծախի ցանոթ բարեկամ հարազատ ով կուզի տանք թող գնա, էլի գոնե կանխավճար եմ ուզում։ Լավ, հələ սպասի, տենանք ինչ ենք անում։ Բա այդ վիրահատությունից հետո ինչ են ասում։ Այս շատ գիտեն ինչ են ասում, 50-50 ա։ Հանոթները նեղացել ա, եթե վիրահատությունը չանեն, ապրելու շանսս չկա։ Վիրահատությունն էլ ասում են, որ անեք ինչ կլինի, ասում են, ես շատ գիտեմ ինչ կլինի, մի խոսքով։ Սա խառնվել ա իրար, չգիտեմ ինչ անեմ։ Լավ, Սևո, հլը նայ ինձ, նայ ինձ հլը։ Պրեն Սևոն չէ, որ ասում էր ամեն ինչ լավ կլինի, որ ամեն ինչ մեր համար կանես։ 10 տարեկանում մենակը դուս եկար աշխարհի դեմ հաղթեցիր, հիմա ես ինչ ես անում։ Դու այդ տղեն չես, որ կառանաս։ Հոբար ավտոն ծախի էլի։ Լավ, դե ամեն դեպքում զանգի նորանի։ Լավ ես։ Ինչ։ Հա, կներ ես, ուղակի նեղված էի, քեզ հետ կոպիտ խոսեցի։ Զգացի, որ նեղված ես, դրա համար էլ ասացի, տեսնեմ ինչով կարող ես օգնել։ Հիմա լավ ես։ Հա։ Դե դες ինչ պետք է լինում ինձ ասա։ Ու ինձ ասա, պարտադիր չի մոսոն իմանա։ Գիտեմ, Սուրճ ջան, քեզ ինչ ես ասել եմ, երբեք չես մերժել։ Անգամ են հասցեմ, որ իմացար։ Դե թե ի՞նչ։ Հա, ես իմինչ չէր, բայց ամեն դեպքում չմերժեցիր։ Անցած լինի։ Բայց իմացար Մոսոն ինչ կապ ունի Ավետի հետ։ Չէ, չիմացա։ Ոչ իմացա Մոսոն ինչ կապ ունի Ավետի հետ, ոչ էլ իմացա դու ինչ կապ ունես Ավետի աղբոր հետ։ Իսկ կարող ա իմանաս այդ Ավետը։ Հասկացա ինչի համար ես այդ մասից լավ։ Ես քեզ հարազատ մարդ եմ համարում, ու տեսնում ես, որ ես քեզ ամեն ինչ ասում եմ, ես Մոսոյին ոչ մի բան չեմ ասում։ Որովհետև Մոսոյից վախենում ես, իսկ ինձանից չէ, էդ ա միակ տարբերությունը։ Դու չէիր ասում, որ ինձ հարազատ մարդ ես, թե ձևացնում էիր, ես գիտեմ, որ տեղն եկած տեղը պապային էլ Մոսոյին էլ ամեն ինչ կպատմես, իսկ ուրել քեզ ընդհանրապես ես ամեն ինչը ասեցի, հարազատ ես ձևանում, երբ քեզ պետքա, չէ։ Ես քո իմացած հարազատը չեմ ուզում լինել, ու երբեք էլ դրա ցանկությունը չի եղել։ Այսքան ժամանակ դու դա չհասկացար։ Լսի, ո՞նց ես այդպես խոսում։ Ուրեմն այսպես, ես էլ քեզ ոչ մի բան չեմ խնդրելու, չեմ ասելու։ Ունենց չի, որ առանց քեզ ես չեմ կարա ապրեմ։ Ինչի՞ տա պետք է տղեն։ Ինքը քո հետաքրքրությունների շրջանակի մեջ ոչ մի կերպ չի մտնում։ Ձենդ կտրի։ Էլի դուրս էի եկել։ Չէ, մամ, տանն էի, բայց դրսից եկար։ Ես գնաց հետո ջեմ դուրս մի արի։ Արտաշ, անհամբեր սպասում եմ խաբարի։ Անպայման։ Սորիտաշ, տեսչուն։ Ես Արտաշը սկսել ա շուտ-շուտ գնալ ու գալ։ Լուբապիտի Վարվարա այս դարետում։ Իրար հետ եք աշխատում։ Բերը։ Էդիկ, ուր էիր, ինչ չէ իր պատասխանում, գիտես ինչ կանեմ զանգել, ուր էիր։
Ստեղ ընդեղ։ Եդիկ ինչ հա կատարվում քեզ հետ։ Ինչ ես սկսել խմել։ Ես քեզ ընդհանրապես չեմ ճանաչում, սենց չի կարող շարունակվել։ Ճիշտ ես, սենց չի կարող շարունակվի։ Նոր պատասխան պիտի տամ։ Ու այդ օրը կամաց-կամաց մոտենում։ Ինչ պատասխան։ Ես ինչ եմ խոսում, դու ինչ ես խոսում։ Չէ, պատասխան պիտի տամ իմ սխալների համար, իմ մեծ սխալների համար։ Ես փախել եմ։ Չէ, դու լրիվ ձեռքից գնում ես։ Ինչ փախնել, ինչ փախնելու մասին ես խոսում։ Մենք եկել ենք էստեղ, որ նոր կյանք սկսենք։ Հասկանում ես, մենք միշտ առաջ ենք նայում, միշտ։ Չէ, փախել եմ։ Դու չես փախել, ես եմ փախել։ Փախել եմ, որ մոռանամ, բայց չեմ կարում։ Չեմ կարում մոռանամ։ Ստեղս չի թողնում, դու հասկանում ես, ես չեմ կարում մոռանամ։ Ու ես զգում եմ, որ պատասխան եմ տալու, որովհետև ստեղս ցավում է, գոռում է ստեղս, դու այդքան հասկանում ես։ Գնա կողքից, ես ասում, սենց չի կարա շարունակի, զգացվածի, գնա ստեղից։ Ես իզ ուր եսքան պայքարեցի, որ եսքան տարի անց ամեն ինչ կորցնեմ։ Էլի եսա։ Արիանա ջանա։ Աննա։ Հա, սենյակում ա, գնա։ Ես կզանգեմ այդ տղային և կասեմ ամեն ինչ ինչ-որ դու ասել ես։ Բայց մի րոպե, ինքը ես ճանաչում ա։ Արի ուրիշ մեկին ասենք, որ նա զանգի և նույնը ասի։ Ես քեզ ասեցի, որ այդ կատակեր, վերջ դուր։ Մոն, արի պայմանավորվենք։ Ես ոչ հարցեր եմ տալու, ոչ բան եմ ասելու, ոչ բան մտածելու։ Եթե քեզ պետք է, մենք դա կանենք։ Ես քո երախոսը կփոխանցեմ ուրիշ մեկին, նա կզանգի սևակին, կասի, որ գտել է երախոսը և առաջին պատահած համարով զանգահարելը։ Դուր երախոսդ։ Մնացածը իմ վրա։ Հիմա կգամ։ Բայց մնում ա, որ սևակը չէ ասի հանկարծ, որ ես ուրիշ մեկին զանգեմ։ Ես կզանգեմ, կզանգեմ, ասեմ սոսեջան, կներես, մերը ծնդելա, գժվելա, իվար երևականությունն ա, որ պատկերացնում ա ինձ քո հետ, ես սիրում եմ քեզ, շատ ես, որ ասեմ, կներես, մերը տուֆտելա։ Լավ կլինի, Ավետ։ Քեզ տենց մի բայ, խնդրում եմ։ Ես եմ, սոս եմ,
Քոս։ Ինչ ես իմ հետ սենց վարվում։ Ինչ ես կես սենց պահում։ Որովհետև ես ամեն ինչի մեղավորը դու ես։ Ես։ Հա դու։ Դու ես մեղավոր, որ ես իմ մոր վրա գոռացի, որ ես իմ մորը մեղադրեցի, դու… Ես ինչ եմ արել։ Դե պարձավոր դիրկ ասեր, դու ինչ ես արել, դու իմ կյանքն ես պճացրում սոսը, այդ անմեղ հայացքովը։ Ավետ, դու իմ հետ ես խոսում։ Ես լավ տերում եմ, թե ում հետ եմ խոսում։ Ինչի… Ինչի հետ է կար։ Երկու տարի չկայր։ Ինչի, եթե դու հետ չկայր, մերս ես ուրի չենք։ Ավեր շուտ տրիկր, բարյոր։ Բարյոր, հա, կողքն է, ասեցի մտնեմ մի անգամից, ավտոն կտեսներս, անենք խոսանք հասկանանք։ Լավ պահաց ավտոյա, արեստավոր ես կիմանաս, ու Մարտին Հոպարին էլ լավ ես ճանաչում, իրա ձեռի տակով անցել։ Հա, բան չասեցի, բայց դե ամեն դեպքում նայելը ճիշտ կլինի։ Հա, պա, դրա համար էլ եկել եմ։ Դե դու զգան կեսը նայենք, ավտոն, բայց դե լավ չէ էլի, որ սենց բանի համար ես ծախում ավտոտ։ Բայց դե առողջությունից թանկ բան չկա էլի։ Հիմա բաշկիս ոչ մի բան չի գալիս, դու արի արագ նայ ավտոն, բարեշենք, ես գնամ։ Դե դու լավ գիտես ինձ, Սևակ ջան, որ ես ավտոն առնում եմ, նախ փող եմ տալիս, ու փողը դարձերն տալու եմ քեզ, բայց թանկ ես ասում, քիչ չի։ Հասկանում եմ, որ քեզ շատ փողապետ, բայց ես այդքան փող չունեմ, ու ունեցա չէ էլի, որ առիթից օգտվում եմ։ Բայց ի՞նչ ես անում։ Լավ էլի, Սևակ։ Լավ, նասա ինչքան կարաստաս։ Հեսա հելինք դու սավտում նայմ, ես կեզ չոտկի գին ասեմ։ Դու գնա նայի մի կրուգ էլ կարաս վրաս, ստուգես, որ հետո խնդիր չլինի, ու հետո խոսանք։ Լավ, դե դեպքում ես հետամ ավտում նայմ։ Ալո։ Աղբերս բարև։ Բարև, ովա։ Կաֆեներից մեկում հեռախոս են գտել։ Այնչ։ Մի երկու համարով զանգեցի, չպատասխանեցին, ես համարով զանգեցի, թե որ համարը հեռախոսի մեջ կա, ծանոթ կլինես։ Ուրիշին զանգի, ինձ հարմար չի, ուրիշ համարով փորձի, թող գան վերցնեմ։ Հատ մաշնը չի, բայց թե քո ասաս գինը։ Ինչ կան ես կարում տաս։ Հենց իմ $2,000 դնում եմ ձերը, կարում ես այդքանով տաս։ Սևակ ջան, որեկան գիտես չի կարում սենց ավտո ճամփուր դնում։ Երկու տարի առաջ ուրիշ էր, հիմա ուրիշ է, գիտես կները ընգել է, տարբեր է։ Բայց $2,000 փող ունեմ, ավել փող չունեմ, կարամ էդ իրաց ամ ձերըդ, հետը։ Դուր բանալով։ Հան, կարծեմ առաջինը հենց դու ասեցիր, որ ինքը չոպանի մեկն է։ Պարզա։ Ինչ ենք անելու, ասա։ Չգիտեմ, ոչ մի բան էլ պետք չի անել, մարդը չի ուզում հետը շպվի, թող չշպվի։ Դա չի ուզում, չի ուզում, բայց հիմա ես ինչ անում։ Չգիտեմ։ Պարզա, հիմա կգամ։
Նորություն կա մամայից։ Բժիշկը ասաց, որ մի ժամից պալատ են տեղափոխելու։ Միջև վիրահատությունը են տեղը մնալու։ Պարզա։ Ինչ ես կարծում վիրահատությունը։ Խնդրում եմ դրա մասին արի չխոսանք, հա։ Բուջուր կներես, հասկանում ես, կներես ինձ։ Հոնսա խոսում է գիտակցությունը տեղնա։ Շատ դժվար է խոսում, քիչ է, դու կարող եք մնել մոտ եմ, անընդհատ Ավետի անունն է տալիս։ Ոչ մի փոփոխություն չկա։ Չէ, բայց վիրահատությունը ուր առաջ պետք է արվի, եթե մի հատ էլ կատվածը կրկնվի, ոչինչ չեն կարող անել։ Իսկ կներեք, ապրելի ես եմ։ Աղբյուր ջան, դու ինձնից ինչ ես ուզում։ Ես քեզ ասեցի, որ այդ հեռախոսի տիրոջը ես չեմ ճանաչում։ Ախրում զանգում չեմ պատասխանում, ես այրոպորտ եմ գնում, չեմ կարա ուշանամ, ինչ անեմ։ Ում տամ ես հեռախոսը, գոնը տեղը տասա բերեմ, թողեմ մոտը, թե չկրակնեմ ընկեսրա ձեռը։ Ես հիմա հավոր խառնեմ, ես հիմա… Ոստիկանությունից են զանգում ես համարին, կարող է ինչ-որ խնդիր կա։ Ինչ անեմ, ասա դնեմ IT-ին, միտեղ ես գնամ իմ գործերով։ Տեղ ասեմ կբերես։ Ասա կբերեմ, դժվար չի։ Ինչի՞ ես հարցնում հեռախոսը դուրա։ Ուրա։ Կես ժամից կլինի ասպետիտ մոտ։ Լուրջ։ Լուրջ։ Ման, հիմա, որ մեր օպերացիան բարեհաջող ավարտվել է, կասես ինչ ես անելու, այսինքն ինչ պլաներ ունես։ Միգուցե ես վես հետ ես, որ ես էլ հասկանամ։ Ինչ։ Ես քեզ կորցնում եմ։ Լավ, աչքիս արդեն կորցրել եմ։ Ալո։ Այո, լսում եմ։ Աշոտ։ Այո, ես եմ։ Լորետանա։ Բարև ձեզ, տիկին Լորետա, կներեք չճանաչեցի, քանի տարի է ձեր հետ չեմ խոսել։ Հա, հասկանալի եմ։ Լավ ես։ Լավ եմ, շնորհակալություն, դուք ո՞նց եք։ Լավ, մերսի։ Աշոտ, ես քեզ հետ կարևոր գործ ունեմ։ Իմ։ Հա, ու շատ շտապա։ Սիրով, գիտեք, որ ձեր համար ամեն բանի պատրաստ եմ, տիկին Լորետա, լսում եմ ձեզ։ Մենք պիտի հանդիպենք ու ինչքան հնարավոր է շուտ, հեռախոսով չեմ կարող ասել։ Հո, բան չի եղել։ Չէ, ոչ մի բան, ուղղակի կխնդրեմ, որ մեր հանդիպման մասին ոչ ոք չիմանա, բացի ինձանից ու քեզնից, դակող։ Լավ։ Ասա, Սևո ջան։ Նորություն չկա, Մարտին հոպար։ Չէ, հազար հոգու ասել եմ, մտածում եմ կարող է հայտարություն գցես այդ ինտերնետը, կամ էլ… Ես դրա ժամանակը չունեմ։ Այն Գարիկի մոտ գնացիր։ Գնացի։ Դու իրան շատ ես օգնել,
Որոզը նա առանց ավտո տարնելու էլ փողը կտա, պարտքով։ Ժամանակին քիչ ես արե, ռիսկով դիմի։ Ուրեմն դες ինչ ես անում, գնում ես Նոնային, Կարիներին ու Անուշին։ Ասում ես թող շուտ գան ինձ մոտ։ Լավ։ Հողը դուր։ Հողը ջեբս դրես չի, տունել մոտի կարի գնանք փողը տամ։ Ես քո տան տեղը լավ գիտեմ, սովա ժամանակ շատ եմ ազբերել։ Հալո։ Ես եմ։ Նորություն կա։ Ասացին, որ ավետը կարա ներս մտնի։ Ես ես եմ։ Ինձ մի բան կարող ես ասել։ Ինչ ա եղել։ Ավետը նեղացրել ա մամայիդ, գոռացել ա իրա վրա, դրա համար ա մաման վատ։ Հիմա դրա ժամանակը չի, կգանք խոսենք։ Ես ուզում եմ իմանամ, ավետը ասում ա որ… Ավետը միշտ էլ ուշա հասկացել ամեն ինչ, հասկացել այն ժամանակ, երբ որ պետք չի եղել։ Լավ, ես մի քիչ հետո գնամ հիվանդանոց։ Դե ես երևի գնամ, ավետը ստեղ ա, դու էլ կգաս։ Never fail. Kenang. Kenang. Տեսար։ Ջան, բայց գտնամ դու լավ ես։ Որ կես տեսնում ատալը։ Կներ ես ինձ տողոս, կներ ես ինձ, կներ ես ինձ։ Մամ, ոչ մի բան մի ասա, թե չէ կգնամ։ Դու ինձ պետք աներ ես, որ դու… Ես եմ սխալվ, ես գիտակցում եմ, որ նման բան չպիտի անեի, մամա։ Ես կեզ չում ուսել է վասնել տղոս, ես կեզ անի չեմ նեղացելը, ոչ մի բան եմ չես արել տղոս, գիտես չէ ինչքան եմ ուզում եմ, որ դու երջանիկ լինես։ Ել ասում եմ կեզ երջանիկ ուրախ տեսնել տղոս։ Գիտեմ, մամ, գիտեմ։ Հավատաս եվ ապնել ա նույն բանն ուզում։ Սևակը քեզ շատ ա սիրում, իրանից էլ շատ։ Ավետ ջան, ուզում ա որ երջանիկ լինես։ Մամ, լաչ, խնդրում եմ, իմ մասին մի մտածի, հա, դու մենակ մտածի քո համար, որ դու պետք ա լինես առողջ, դու պետք ա ապրես, հիմա հետ ամեն ինչը թողում ենք մի կողմ, մտածում ես մենակ քո մասին, ամեն ինչ կլինի նենց, ոնց որ դու ուզում ու երազում ես, ես ու Սևակը ամեն ինչ կանենք քո համար, որ դու լավանաս, մամ, հավատա ինձ։ Ավետ, լսի ինձ, խնդրում եմ, գիտեմ, որ Աստված իմ ձայնը լսել ա, իմ տղաները շատ լավ են ապրել, ավետ ջան, բայց ես զգում եմ, որ հետ էլ կարող չտեսնեմ։ Մամ… Ջան… Մի ասա տնց բան էր, չասես էլ տնց բան։ Ավետ ջան…
ջան, ուզում եմ հիմա տեսնեմ քո ուրախությունը, կարա ինձ բան լինի, որ հիմա տեսնեմ քո ուրախությունը, դու կարա սոսեին ասես, վերջապես, որ սիրում ես իրան, մի ուզի, մի ուզի պալես, ինձ լսի խնդրում, ես ուզում եմ քո սոսեի երջանկությունը տեսնեմ տղաս, հայ որ մտածում եմ, որ դու սոսը լիլար է դեպ լինայ, դու էլ ոչ մի մարը մասի չէ մտածում ալես, ոտս, ոտը, դա կետ մտքից ուրախանում է, երջանկ է դարում, հենակ մի բանից է վախելու, որ ձեր երջանկությունը չեմ հասցնի տեսնեմ։ Մա խնդրեցի, որ դու զգան չասես, մա։ Կտեսնեմ, որ մի հասին եք, կտեսնեմ, կասես ուսեի վերջապես ամինչ է, խնդրում եմ, ուզում եմ իմանալ, որ երկուսն էլ գտել եք մեկին, ձեզ մենակ չի թողնի տղաս, ախր, ձեզ հենց ճակատագիրն ակապել իրար, հենց առաջի օրից, մի փախեք իրարից, ասաս Հոսեին, որ սիրում ես, ինքն էլ ա դրան սպասում, ասա, ասա, խնդրում եմ, նենց, անցվեր դու ես ուզում, հիշում ես այն մատանին, այդ մատանին դարճապես կնվիրեմ իրան, որ դու կեզ լավ սկս կո համար, հենց ես որ էր կանեմ ենց, հենց ես որ։ Հեսը աղբորսել ես կասեմ, ենք դեր կուրախանում ամբա, ուա, ունիչ լավ կլին է հավատա ենց, դու շուտ կլավանաս, ու կտելնաս, թե մենք ոնց ենք երջանիք տարնում, այդ կանա։ Չես ուզում զանգես? Չգիտեմ։ Այսինքն չգիտես կարող ա հեռախոսըդ պիտի մնա իր մոտ։ Սպասի, տրամադրվեմ նոր։ Ավետ, հոբան չի եղ է մամայիտ։ Կյուս, նա տոն պետք է խնդրեմ, որը երբ եք չեմ խնդրել։ Ինչ հաղել։